գործ ընկերներ։ Ես ուզում եմ մեկ անգամ եւս ասել, որ այս դահլիճում որևէ մեկը մյուսից ավելի չի, առավել չի, ավելի խելացի չի եւ անհարմար է, եթե մենք այսօր պարոն Օվակիմյան, ձեզ շատ վաղուց եմ ճանաչում, ինչպես եք ձեզ թույլ տալի մարդուն անվանարկել, առաջին անգամ ելույթ ունեցավ, երկրորդ անգամ ելույթ ունեցավ, դուք առաջի անգամ ենք բան չեք արել դեր ձեր կյանքում։ Պետք է ձեր չափը ճանաչեք։ Չի կարելի այստեղ մարդկանց անվանարկել։ Նորից եմ ասում, սա հելչի դեպքը լինի, եւ ես խոսք եմ տալի, որ սրանից հետո այլևս մեր խոսակցությունը այլ կերպ կլինի։ Կամ ենք իրար հարգում ենք, կամ վերջացնում ենք ես ամեն ինչ այս թատրոնը։ Մենք չենք եկել այստեղ մարդկանց վիրավորելու համար։ Ուրեմն ձեզ խորհուրդ եմ տալի, այլևս երբեք։ Ուրեմն ընդունեմ չարձագանքել։ Այլևս երբեք իրավունք չունեք մեր խմբարձակ ղեկավարի հասցեին որևէ բառ ասելու։ Դրա առիթը